Վրաստանում հոկտեմբերի 26-ին տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ։ Հավաքած 54%-ով 150 մանդատներից 89-ը արդեն 12 տարի իշխող վերացական երազանքինն է։ Սա գերազանցում է մեծամասնության համար անհրաժեշտ 76 մանդատը։ Ի տարբերություն նախորդ տարիների, ընտրություններն անցկացվեցին համամասնական ընտրակարգով։ Այս արդյունքն ավելի բարձր է, քան նախորդ 2020-ի խորհրդարանական ընտրություններում վերացական երազանքի ստացած 48%-ը։ Ընտրություններին մասնակցում էր 18 կուսակցություն։ Խորհրդարան մտնելու շեմը հաղթահարել է ևս 4 ուժ. Փոփոխությունների կոալիցիան, նախկին նախագահ Միխայիլ Սաակաշվիլիի միասնություն ազգային շարժումը, Հզոր Վրաստանը և Հանուն Վրաստանին։ Ընտրությունների արդյունքները չեն ճանաչել բազմաթիվ կազմակերպություններ և 4 խոշոր ընդդիմադիր ուժերը։ Դրանք տեղի են ունեցել լարված պայմաններում։ Առաջատար մի շարք հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական հասարակության կառույցներ, մեդիաներ, դիտորդներ հայտնում են բազմաթիվ ընտրախախտումների մասին. Լցոնումներ, բազմակի քվեարկության դեպքեր, ցայների գնման փորձեր, լրագրողների և դիտորդների նկատմամբ բռնություն։ Այս ամենը հաստատող տեսանյութեր և լուսանկարներ էին հայտնվում համացանցում։ Ռուսուլի սպեցօպերացիիս Ընտրությունների արդյունքները չի ճանաչել նաև նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, կոչելով դրանք ռուսական։ Մենք ականատես եղանք և ռուսական հատուկ գործողության զոհեր դարձանք, հիբրիդային պատերազմի նոր ձևերից մեկը, որն իրականացվեց մեր ժողովրդի, մեր երկրի դեմ, իր նստավայրում կայացած ասուլիսին ասել էր Զուրաբիշվիլին։ Նա կոչ արել 2-7 երեկոյան փողոքի ցույցի դուրս գալ, Թբիլիսի կենտրոնական Ռուսթավելի պողոտայում։ Թբիլիսի քաղաքապետ և վրացական երազանքի գլխավոր քարտուղարկա Խակալաձեն պատասխանել է ընդդիմության կողմից սպասվող հեղաշրջման մասին հարցին և սպառնացել խիստ պատասխանով, եթե որևէ մեկը համարձակվի օրենքին հակառակ քայլեր ձեռնարկել։ Ընտրություններին արձագանքել է նաև Եվրոպայի կանաչների կուսակցությունը, նշելով, որ ազատ և արդար ընտրությունները նման տեսք չունեն։ Ընտրություններն ավարտվելուն պես վրացական երազանքին շնորհավորեց Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը, նշելով, որ վրաց ժողովուրդը գիտի, թե որն է իր համար լավագույնը, և այսօր հնչեցրեց իր ձայնը։ Հոկտեմբերի 28-ից 29-ին նա կայցելի Վրաստան։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ևս շնորհավորեց Իրակլի Կոպախիձեին։ Լիահույս եմ, որ Վրաստանում ձեր առաջնորդության առաջիկա տարիների ընթացքում և մեր համատեղ ջանքերի շնորհիվ անշեղորեն կզարգանա ու կնդլայնվի Հայաստանի և Վրաստանի փոխգործակցությունը, ասված էր Փաշինյանի ուղերձում։ Այս շնորհավորանքին նախորդել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի շնորհավորանքը և Կոբախիձեին Բաքու հրավիրելը։ Ռասիա Սիվոդնյա մեդիախմբի ղեկավար և հայտնի քարոզիչ Մարգարիտա Սիմոնյանը ևս արձագանքեց վրացական երազանքի հաղթանակին։ «Վրացիները հաղթեցին, կեցեք», գրել է նա։